սակայն մենք գտնում ենք, որ այդ պատմությունը ևս շատ քիական է, այսինքն հարուստության հիմքերի եւ պաստառների ծերադրումը այնպիսի վայրերում, որոնք արժելված են ինքով, չնախատեսված են ինքով եւ նաեւ հասարակական կապերի ծերակայումը այնպիսի վայրերում, որոնք ևս արժելված են ինքով, նախատես պետական մարմիններում եւ այլ նախատեսումներ։ Դրանով ընդամենը մենք ուզում ենք ցույց տալ, որ առանձնությունների եւ անթույլատրելի եւ ակնհայտ խախտում է հանրությանում, երբ որ պետությունը, պետական գծակները, ռեսուրսները օգտագործվում են, դիսկրետիկական չարաշահվում են այն մարմինների կողմից եւ այն չինովնիկների կողմից, ովքեր որ նաեւ իշխող կուսակցության այսինքն դա այն հայտնի ռապիովաշանի կողմից հայտարարված հայտնի կուսակցապետության անընդունելության կրկնքն է, որը որ մենք հետևաբար կանխում ենք։ Ցավոք, այդ կուսակցապետության դեպքերը շարունակվում են եւ ես մի քանի դեպք կասեմ, կխնդրեմ նաեւ պարոն Մեզրոյանը կանդրադառնա դրանց իրավական տեսակետից, սակայն այսինքն կուսակցապետության էլեմենտները ակնհայտ են
շարունակվում է։ Չնայած որ անընդհատ այդ ազանգները լինում են եւ աֆիլիացիոնը բազմիցս ազանգերը դառնում է։ Ինչ վերաբերում է ոստիկանության, դուք գիտեք, որ մենք միշտ այս ասացիչների հետո տեղադրում ենք բոլոր այս պատմումների մասին տեղեկատվությունը ռադիո որպեսզի այն պայքարում, որը հաստատում են, որ
իշխանությունների ամբողջ իշխանության կողմից կազմակերպված բան է սա։ Հատուկ այն բան չէ, որ կարելի է բացահայտել եւ ուրեմն անվտանգ մնալ։ Մեր մոտ ցավոք սրտի վկաների պաշտպանության այդ ինստիտուտի վերաբերյալ որևէ վստահություն չկա մեր քաղաքացիների մոտ, ինֆորմանալ դինենք տեսնում, որ այդ հատուկները զանգվածային են եւ իշխանության կողմից ուղղորդվում եւ հովանավորվում։ Բնականին ավելի պատահում են ասել իրենց ինքնությունի դեպ երեք գալատի ուրեմն գալայստանկերության կողմից տեղադրվել է լինի ուրեմն ձայներից, հա, որտեղ մի քաղաքացի Գյումրիում զանգում է եւ ասում է, «Ես ինտենսիվ դեսպանացիայի կողմերում բաժանվում եմ հրակաշակ, այսքան, այսքան, այսքան»։ Բայց հրաժարվում է ասել, ինքը ինքնություն չի ունենում բացահայտել, որ չկործանի թոշակ է ասել, որ վերջի այդ հնարավորությունը մարդիկ վախենում են։ Եվ սա ևս քաղաքական գնահատական է իշխանությունների, երբ որ այս զանգվածային ծավալների օրինախախտումները տեղի ունենում, եւ մարդիկ վախենում են դրա մասին արտահայտել, իմանալով, որ նախ եւ առաջ իրենք կարող են վնաս կրեն այդ ամենի արդյունքում, այլ ոչ թե դրանք, որքեր դա իրականացնում են։ Եվ մի խախտման մասին էլ ուզում եմ նորություն, հա, ասել, թե քանի որ ընտրակաշարներ է բաժանվում, զուգահեռ ընտրակաշարվածների վերահսկողության մեխանիզմների ապահովման խախտումներ են տեղի ունենում։ Մենք ունենք հազանգեր, որ արդեն գունավոր գրիչներ են կուտակվում որոշ ընտրական շտաբերում, հա, որոշ տեխնատուների։ Եվ այդ գունավոր գրիչները հասկանալ է երբ են օգտագործում, հա, եթե քաղաքացին ուշ է գործում, եթե դեռ արդեն գործարքի մեջ է, ուրեմն, տեխցարալի դե, իրեն տալիս են գունավոր գրիչ, որպեսզի նա վստահ լինի, որ իր ձայնը վերահսկվել է եւ հանկարծ ոչ փչացնի, ոչ էլ ուրիշի կողմ կդառնա։ Հանկարծ նաեւ որ այդ նույն գունավոր գրիչը նույն գնով հավաքսան ու դեկարտի վերան դժվար է բացահայտել, բայց նա հոգեբանորեն արդեն ինքը կախված է, ինքը նույնիսկ եթե կարող է գնալ որ այդ տեխնատուրի դեկարտի, ինքը արդեն ամբողջ վերահսկողության կարգի։ Դերևս առայժմ այս խանդով ես եզրափակեմ ներկայացումը, ես ասեմ կարելի մեզնա որոշ իրավական պարզաբանումներ կա։ Հարցել է ճշտով, մի ճշտով հարց։ Բայց բերեք մի բան, եթե իմ հաղթում չէ, հաղթումների վերաբերել, ընդհանուր թիվը կասեք։ Մոտ 100 21-ից, ամսի 21-ից առաջ 100 դեպք։ 100 արձանագրում, արձանագրում։ Այո, դե դեպքը արձանագրում։ Հիմա լսենք պարոն Մեժլումյանին, որպես հետո հարցնում եմ, ինձ ինչ որ ասում բազմաթիվ օրինակներ են դրել եւ մամուլով բազմաթիվ օրինակներ
սա հետաքրքիր փորձ էր, որ նույնիսկ առանց ուրեմն փողոցում մեծ հանրահավաքներ անելու հնարավոր է մոբիլիզացնել հասարակությանը, դա նույն դարիճային նույնիսկ հանդիպումների եւ նաեւ պարզ շփումների, ուրեմն հրապարակում տեղի ունեցող պարզ շփումների, փողոցում դրսում տեղի ունեցող պարզ շփումների միջոցով։ Իհարկե, բայց դա չի նշանակում, որ այդ լարվածության պակաս նվազեցումը վերել է նրան, որ իշխանություններն էլ իրենց հերթին ավելի պակաս ուրեմն խախտումների գնալու պատրաստականություն ուտել, նաև մեր կարուզաշավի արդյունավետությունը գնահատեցին հենց իրենք իշխանությունը այս երկու օրը զանգվածային դրակաշարքներ բաժանելու փորձերը։ Մենք իհարկե հասկանում ենք, որ իրենք խոճապի մեջ են, բայց ոչ ենք անում խոճապին չմատնվել, որովհետև նույնիսկ այդ դրակաշարքներ բաժանելով ես կարծում եմ, որ իրենք պետք է պատրաստվեն ընդդիմություն դառնալու, որը նորի մեջ ոչ մի բան չենք տեսնում։ Մենք 10-15 տարուց ավել ընդդիմություն ենք, այդտեղ ոչ մի մահացու բան չկա, իրենք հանգիստ կարող են ևս լինել ընդդիմություն եւ խոճապի մասնավորելու եւ ուրեմն ջղաբրդիր քայլեր գործադրելու այդ թվում զանգվածային աշխատների տարածումը։ Այս կարգի խախտումն է, որ այսօր է բացահայտվում ցուցակների հետ կապված մանիպուլյացիաներ եւ այլն, դրան պետք չի գնալ, մենք ոչ ենք անում դրան չգնալ, որտեղ նույնիսկ դա իրենց չի օգնելու։ Մենք այսօր ունենք տեղեկություններ, որ զարգացաբար մարդիկ հրաժարվում են վերցնել այդ կաշարքները, եւ թե այդ կաշարքների գումարների ավելացումը, եւ թե ուրեմն իրենց արձագանքները, դա է մեզ ցույց տալիս, որ նույնիսկ այդ մեթոդաբանությունը չի օգնելու իրենց այս անգամ խախտել ժողովրդի քննարկության արդյունքը, այսինքն փոխդոտել ժողովրդին հասնել այն նպատակներին, որ ինքը իր առջև դրել այսօր, այսինքն փոփոխություններ եւ իշխանապետություն։ Այնպես որ իհարկե այս խախտումների որակական եւ քանակական գնահատական անհետեկում կտամ ֆիգմացումը ֆիլմանսանը եւ քաղաքական այլ գնահատականը մեր քննքիրը ներկայացնել դրան կետ-ակետ եւ թվերով։ Իսկ մնացածը ամսի 18-ին մենք կտեսնենք մեր աչքերով, ես կարծում եմ, որ իշխանություններին մեր հասարակությունը, մեր ժողովուրդը մեծ անակնկալ է դեռ մատուցելու։ Հարիկյանի պահով իհարկե շատ բացասական եմ գնահատում, որ նման բանտերի ունեցավ, առաջին անգամ եմ ընդդիմությունների ընթացքում, որ թեկնածուն մահապործի ենթարկվեց, բարեբախտաբար պան Հարիկյանը առողջ է, ողջ մնաց, հիմա ապաքինվում է, մենք իրեն առողջություն ենք մաղթում, իսկ ալևայլ անհետև նաև չեմ կարող հաստատ պնդել, որ ահազանգը ճշգրիտ է եւ
հաջողվեց հասնել էլի վերջացնել, բայց մի քանի տեղ հաջողվեց եւ նկարահանումներ եղավ մինչ գաղտնի այս նկարահանում եղավ, մենք տեղադրեցինք դուք տեղ եք դրան։ Նաեւ փոչմդոտների վերաբերյալ, երբ որ մենք ասում ենք հազանգում ենք որ մեր ուրեմն ներկայացնելի փոչմդոտում են տեղերում հաշկապել համանաց Սերբաստիանը մեր աշխատյակում են եւ այլ փոչմդոտում են կարծում իրականացնել, մեզ ասում են փաստեր ապացույցներ տվեք, հա, այսինքն դեր մենք պետք է անենք։ Ներկայացի արեցին մեր ուտես դարադրություններ, մենք տեղադրեցինք մեր փայտում եւ փոխանցել ենք ոստիկանությունը, իդեպ երեք արդեն դրական գործեր հարուցվել, ներկայացի հրավ